զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին փոփոխություն կատարելու մասին, օրենքում փոփոխություն կատարելու մասին երկրորդ ընթերցում հիմնական զեկուցող Հայկ Սարգսյան, պարոն Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, օրենքի առաջին ընթերցումից հետո այս ընթացքում հիմնականում հնչել է երկու տեսակի քննադատություն իմ հեղինակած օրենսդրական նախաբերյալ։ Առաջին խումբը պնդում էր, որ սահմանված գումարները բարձր են եւ պետք է գնալ համաներման ճանապարհով, որպեսզի բանակից խուսափած քաղաքացիները առանց ծառայելու եւ առանց որևէ վճարում կատարելու կարողանան վերադառնալ Հայաստան։ Երկրորդ խումբը դրամագծորեն հակառակն էր ասում, որ անթույլատրելի է, որ որևէ գումարի դիմաց ազատել քրեական պատասխանատվությունից։ Սկսեմ առաջին խմբից։ Համաներումը անընդունելի լուծում է եւ խորապես անարդար է ծառայած զինծառայողների, ծառայության ընթացքում վիրավորվածների եւ հատկապես զոհված զինծառայողների ընտանիքների նկատմամբ։ Մենք սա արդեն անցել ենք։ 2021 թվականին ընդունվել է համաներման մասին օրենք։ Այդ պահին բանակից խուսափելու համար հետախուզվում էր 11106 քաղաքացի։ Համաներումից օգտվեց ընդամենը 1360-ը։ Այսինքն համաներումը չլուծեց խնդիրը, այլ ընդամենը ժամանակավոր փակեց աչքերը դրա վրա։ Ավելին, շատ կարճ ժամանակ անց մենք կրկին ունեցանք նույն խնդիրը, նոր քաղաքացիներ, որոնք 27 տարին լրացել էր համաներումից հետո եւ որոնք հայտնվեցին նույն փակուղու առաջ։ Սա հստակ ապացույցում է, որ համաներումը ոչ համակարգային, ոչ արդար եւ ոչ արդյունավետ լուծում է։ Հիմա անդրադառնամ երկրորդ քննադատությանը։ Այն քաղաքացիները, ովքեր խուսափել են զինվորական ծառայությունից եւ շարունակում են մնալ հետախուզման մեջ, ոչ միայն օգուտ չեն բերում պետությանը, այլ տարիներով կտրվում են Հայաստանի Հանրապետությունից իրենց ընտանիքներով հանդերձ։ Մենք կորցնում ենք մարդկային ներուժ, սոցիալական կապեր եւ տնտեսական ակտիվություն։ Բացի այդ, գործող օրենսդրությամբ 37 տարին լեռնալուց հետո քրեական գործերը կարճվում են վաղեմության ժամկետի հիմքով։ Եթե մենք այսօր 27-ից 37 տարեկան քաղաքացիներին այս այլընտրանքը չտանք, նրանք պարզապես եւս մի քանի տարի կմնան հետախուզման մեջ եւ հետո առանց ծառայելու եւ առանց վճարելու կազատվեն պատասխանատվությունից։ Այդ դեպքում նրանք ոչ միայն չեն ծառայելու եւ չեն վճարելու, այլ մեծ հավանականությամբ այլևս շարժարը չեն ունենալու վերադառնալ Հայաստան, քանի որ արդեն երկար տասնյակ տարիներ ապրած են լինելու Հայաստանից դուրս։ Վերջին տարիներին 2500-ից ավել քրեական գործ է կարճվել վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով։ Այս դեպքում պետությունը կորցնում է եւ հնարավոր զինծառայողներ, եւ ուղիղ ֆինանսական մուտքեր, եւ տնտեսության մեջ առաջացող շղթայական ազդեցություն, քանի որ վերադարձող քաղաքացիները ոչ միայն ուղիղ պետությանն են վճարում, այլ նաեւ այստեղ ապրում են, կատարում են գնումներ, օգտվում են ծառայություններից եւ տնտեսական ակտիվություն են ստեղծում։ Ամփոփելով ասեմ, իմ առաջարկած մոդելը ոչ համաներում է եւ ոչ էլ փողի դիմաց հարցի լուծում։ Սա ծառայության այլընտրանքային տարբերակ է, որը վերադարձնում է մարդկանց Հայաստան, ապահովում է ծառայություն կամ պետական բյուջե մուտքեր եւ վերականգնում է արդարությունը նվազագույն ծառայություն անցածների նկատմամբ։ Հեշտ լուծումը համաներումն է, պետական լուծումը կանխատեսելի, արդար եւ պատասխանատվության վրա հիմնված օրենքը։ Ես ընտրում եմ երկրորդ տարբերակը, խնդրում եմ այսօր եւս կողմ քվեարկել։ Շնորհակալ։